160 ծախում։ Դա ամեն ապրանք իր գինն ունի, որակն ունի, ծախում։ Մոտավոր 15 տոննա։ Որ երկրից եք բերել, որ երկրի ապրանք։ Վրաստանից։ Գոհ են մարդիկ, գոհ են, ինչ են Շատ ասում։ գոհ են։ Գինն էլ է հարմար տեղականից։ Տեղականը կարող է 140 առնում, բայց այդ որակը չունի։ Մշակում ենք, ստեղ էլ մենք ուղղակի Արարատյան դաշտում չենք ապրում, որ մշակենք։ Մեր գեղարքունիքն է, ուրիշ կուլտուրա են մշակում։ Սոխ ենք բերում, կաղամբ ենք բերում դրսից սեզոնին։ Սեզոնով պայմանավորված Նարինջը, հա։ հիմնականում։ Սեզոնի հետ կապված ինչ որ շուկայում դեֆիցիտ է, էլ բերում ենք, ինչ որ ծախում են։ Իսկ ձեզ բողոքել են, օրինակ, տեղական ձմերուկ վաճառողները ասում են, Ինչի համար բողոքեն։ որ բերել եք, իրանք ստիպված պիտի էժան վաճառեն։ Ինչի համար են, ոչ ոք էժան չի վաճառում, ամեն ապրանք իր գինը ունի։ Կես կիլանոց ձմերուկն կամ ռոզի ձմերուկն ու կարմիր ձմերուկը դուք առնող եք, որը կառնեք։ Մեր տեղական կաղամը 50 դրամ էր, պարսկականը 150 էր։ Բոլորը առնում էին պարսկականը, տեղականը չէին առնում, ասում էին հաստ է կճեպը։ Հիմա ոնց հասկանանք դա։ Ժողովրդին ինչը հարմար է դա առնում։